հարգելի դոկտոր, մենք այժմ գտնվում ենք Գրիբայեվ արձանի դիմաց, որտեղ 3 օր անց տեղի ունեցել վանդալիզմ դրսևորում։ Արձանն եկվել է ինչպես ավելի ուշ բացվեց, ներկողը եղել է Շահեն Հարությունյանը։ Կարճ ժամանակ անց սոցցանցերում հայտնվեց տեղեկություն, թե Արցանը մաքրել է։ Այդ մասին հայտարում են թե անհատներ և թե կենտրոն վարչական շրջանի ներկայացուցիչներ, ինչպես նաև քաղաքապետարանի։ Սակայն մենք այժմ գտնվում ենք Արցանի մոտ, որտեղ ակնհայտ երևում է, որ ներկընդամենը լղոզվել է և ոչ մաքրվել։ Հիշեցնենք, որ 3 օր դարատանդրև էր։ Ահա հիմա ավելի մոտիկանանք Արցանին։ Որտեղ հստակ երևում են կարմիր հետքերը, կարմիր ներքեր, հիշեցնենք, որ այսպես ասած ներքվել Արցանը։ Ահա հատկապես ոտքերի հատվածում, գրպանի հատվածում Արցանը բոլորովին էլ չի մաքրվել։